լրագրողներ, մեդիա ներկայացուցիչներ։ Այսօր հնարավորություն ունենք քննարկելու 2026 թվականի պետական բյուջեի նախագիծը արտաքին քաղաքականության մասով։ Իհարկե, միանգամից պետք է ասեմ, որ արտաքին քաղաքական գերատեսչության եւ ընդհանուր առմամբ Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքական թիվ 1 առաջնահերթությունը, նպատակը, առաքելությունը, եթե կուզեք, Հայաստանի Հանրապետության շուրջ խաղաղ, անվտանգ միջավայրի ձևավորումն է, Հայաստանի Հանրապետության զարգացման եւ բարգավաճմանը միտված նպաստող միջավայրի ձևավորումն է, եւ այս առումով իհարկե պետք է սկսենք եւ նաեւ նշենք, եւ ակնհայտ է, որ առաջնային դերը պատկանում է հարեւանների հետ հարաբերությունների կարգավորմանը, առաջին հերթին Ադրբեջանի հետ հաստատված խաղաղության հետագա ինստիտուցիոնալացմանը, մնացող հարցերի քննարկման, ամբողջական կարգավորմանը։ Ես իհարկե բյուջեի նախագիծը ներկայացնելիս միշտ ձգտում եմ խուսափել արդեն իսկ կատարված աշխատանքի ներկայացումից, որովհետև հասկանալիորեն դրա հնարավորություն ունենում ենք կառավարության ծրագրի կատարման ընթացքի մասին հաշվետվության ժամանակ, բյուջեի կատարման հաշվետվության ժամանակ, բայց նաև չենք կարող խուսափել ամբողջապես արդեն իսկ տեղի ունեցածին հղում անելուց, եւ հենց միանգամից էլ պետք է այդպիսի մի գործողություն անենք, երբ խոսում ենք Հայաստանի շուրջ խաղաղության, խաղաղ միջավայրի հետագա ձևավորումից կամ հաստատված խաղաղության ինստիտուցիոնալացումից, չենք կարող չհիշատակել ընթացող տարվա թերևս ամենաառանցքային, ամենակարևոր արտաքին քաղաքական իրադարձությունը, այն է այս տարվա օգոստոսի 8-ին Հայաստանի եւ Ադրբեջանի, Հայաստանի վարչապետի եւ Ադրբեջանի նախագահի եւ նաեւ Միացյալ Նահանգների նախագահ Թրամփի վկայությամբ ստորագրված, ուրեմն, հռչակագրից եւ նախաստորագրված միջպետական հարաբերությունների կարգավորման պայմանագրից։ Այո, օգոստոսի 8-ին տեղի ունեցածը, կարող եմ առանց վարանելու, առանց չափազանցություն համարելու անվանել շրջադարձային։ Իհարկե, բնավ կասկածի տակ չդնելով կամ չթերագնահատելով մինչ այդ այս ուղղությամբ կատարված աշխատանքը, տեղի ունեցած բանակցությունները, ի վերջո այդ ամբողջը հանգեցրեց նաև, հնարավոր դարձրեց օգոստոսի 8-ը, բայց այո, չափազանցություն չի, եթե ասեմ, որ այն, ինչ տեղի ունեցավ այդ օրը Վաշինգտոնում, շրջադարձային էր, եւ նաև հետագա, ուրեմն, աշխատանքները ներկայացնելու համատեքստում անկյունաքարային են։ Այդ օրը ես ավելորդ չեմ համարում նորից ամփոփել, նորից ներկայացնել իրականում ինչ տեղի ունեցավ։ Խաղաղություն հաստատվեց Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, ընդ որում նորից ստորագրված հռչակագրով անվերապահ, ուրեմն, հարգանք հայտնելով միմյանց տարածքային ամբողջականության, քաղաքական անկախության նկատմամբ, ՄԱԿ-ի կանոնադրության եւ Ալմաթի հռչակագրի համաձայն սահմանների, ուրեմն, անձեռնմխելիության նկատմամբ։ Նաև այդ օրը համաձայնեցվեցին առանցքային սկզբունքները, որոնց շրջանակներում տեղի է ունենալու կամ սկսվել է արդեն ապա տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակման գործընթացը, եւ նաև նախաստորագրվեց արդեն երկու արտաքին գործերի նախարարների կողմից նախաստորագրվեց խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման վերաբերյալ պայմանագիրը, եւ այս պայմանագրում էլ իր հերթին արտացոլված են, եւ հետագայում այդ տեքստը հրապարակվեց, հանրայնացվեց, իր հերթին պայմանագրում էլ արտացոլված են նույն փոխադարձ սահմանների եւ տարածքային ամբողջականության ճանաչումը, ներքին գործերին չխառնվելու, ուրեմն, հանձնառությունը եւ մնացած բոլոր կարևոր սկզբունքները, չեմ ուզում հատիկ առ հատիկ թվարկել, կրկին տեքստը հանրային է, ցանկացած պահի կարող եք մտնել եւ ծանոթանալ, եթե մինչ այդ չէիք հնարավորություն ունեցել կամ հարկ համարել։ Մի բան կուզեի այստեղ ավելացնել, ես շատ կարևոր եմ համարում այդ տեքստի հանրայնացումը, նաև այն առումով, որ երևի բոլորս կհիշենք, թե ինչ բարդ կոնֆիգուրացիաներով, ինչպիսի ստեր էին տարածվում եւ մանիպուլյացիաներ էին տարածվում այս պայմանագրի վերաբերյալ, կրկին առիթ եմ ունեցել էլի ասելու, նորից կասեմ, սահմանադրությունների փոփոխություն, չգիտեմ, 100 հազարավոր մարդկանց շարժ էստեղից այնտեղ եւ այլն եւ այլն, եւ փառք Աստծո, թուղթը հանրային է, հրապարակային է, եւ տեսնում ենք, որ այդ մանիպուլյացիաներից եւ որևէ մեկը այդտեղ ոչ միայն չկա, այլև հեռավոր ակնարկ անգամ այդ ամեն ինչի մասին չկա։ Սա իհարկե առանձին կանգնած մի երևույթ չի, մանիպուլյացիաները եւ հետո առիթի դեպքում տեսնելը, որ դրանցից որևէ մեկը հիմնավոր չի, սա մի ամբողջ դիմագիծ է կամ բնորոշիչ գիծ է այսօր մեր քաղաքական դաշտում, նաև հիմնականում այսպիսի դրսևորումներ իմ խորին համոզմամբ եւ եզրակացությամբ տեսնում ենք հիմնականում շատ որոշակի տրամադրվածություն ունեցող քաղաքական ուժերի եւ նաև նրանց ազդեցության տակ գտնվող մեդիա ռեսուրսների կողմից, բայց ինչևէ, ցավալի է, բայց փաստ է։ Մեզ մնում է հերթական անգամ առանց դադարելու առիթից առիթ յուրաքանչյուր հարկ եղած հնարավորության դեպքում ցույց տալ, որ այդ ամբողջը կեղծ է եւ մեր հանրությանը մատուցել այն, ինչ իրականում կա։ Վաշինգտոնյան համաձայնությունների ենթակառուցվածքների կտորին անդրադառնամ, չափազանց կարևոր է, հարգելի գործընկերներ, եւ մեզ հավանաբար հիմա կամ հետո դիտող հայրենակիցներին եմ ուզում նաև խոսքս ուղղել, չափազանց կարևոր է հասկանալ, արձանագրել, որ խոսքը մեծ ապաշրջափակման մասին է։ Այսինքն հիշենք, Հայաստանը 30 պլյուս տարիներ գտնվում էր շրջափակման ներքո, եւ հիմա երկու երկրները պայմանավորվում են ապաշրջափակել կամ եթե իհարկե հարկ լինի կառուցել նոր ենթակառուցվածքներ, միմյանց միջև տրանսպորտային ենթակառուցվածքները։ Սա առաջին հերթին նշանակում է Հայաստանի ապաշրջափակում մեր համար։ Իհարկե նաև այս ապաշրջափակման ջանքերը ներառում են, ես հասկանում եմ, որ ցանկություն առաջանում է երբեմն նեղացնել այս թեման, հանգեցնել Ադրբեջան, Նախիջևան, ուրեմն կապին, բայց մեծ ապաշրջափակման ջանքերը համաձայնեցված սկզբունքների ներքո ներառում են նաև Ադրբեջան Նախիջևան կապը, ընդ որում ենթակառուցվածքը, որով այդ կապը օրինակ պետք է իրականացվի, նույն կերպ շահագործվելու է եւ օգտագործվելու է կրկին Հայաստանի Հանրապետության կողմից։ Եվ ուրեմն, որոնք են այդ սկզբունքները, որոնց ներքո կամ որոնց շրջանակներում տեղի է ունենալու այդ մեծ ապաշրջափակումը։ Կրկին սկզբունքները հանրահռչակված են, բայց քանի դեռ մեկ է նույնիսկ հանրահռչակված հանրային տեքստերի դեպքում մանիպուլյացիաները կարող են շարունակել, նորից ուզում եմ ընդգծել, ուրեմն տարածքային ամբողջականության սահմաններում, շրջանակներում է լինելու ապաշրջափակումը, սահմանների անձեռնմխելիության ճանաչմամբ, երկրների լիակատար ուրեմն ինքնիշխանության եւ իրավազորության հարգմամբ եւ իհարկե փոխադարձության սկզբունքը եւս պահպանված է։ Ուրեմն նորից այն ինչ որ կապաշրջափակվի, այդ թվում եւ Ադրբեջան, Նախիջևան, ուրեմն հաղորդակցությունը գործելու է ամբողջապես մեր մասը, կոնկրետ հատկապես այն ինչ որ մեր տարածքում կգտնվի, գործելու է ամբողջապես Հայաստանի Հանրապետության իրավազորության ներքո։ Հիշում ենք ամիսների, տարիների, ուրեմն խոսակցությունները այն մասին, որ խոսակցություններ այն մասին, որ այս ենթակառուցվածքներ հանձնվելու են որևէ երրորդ երկրի վերահսկողության, կային երկրներ, որոնք քննարկվում էին որպես թեկնածուներ երկրների, որոնք անվտանգային կամ զինված ուժեր են տեղակայելու այդ ենթակառուցվածքների ուղղությամբ։ Սիրելի գործընկերներ, սիրելի հանրություն, ահա տեսնում ենք, որ այդ ամբողջը այդ մանիպուլյացիաները եւս հօդս ցնդեցին։ Նույն Վաշինգտոնյան շրջանակ համաձայնությունների շրջանակներում Հայաստանը եւ Միացյալ Նահանգները պայմանավորվել են, որ միասին կհիմնեն եւ ջանքեր կգործադրեն TRIPP ուղու իրականացման ուղղությամբ։ Սա կլինի ըստ էության այն հայ-ամերիկյան ընկերությունը, որը որ կտնօրինի եւ կկառուցի, կշահագործի այդ կապուղին։ Ի դեպ, այս կապուղին կարող է արդեն ակնհայտ է նաև տեքստից հուսամ գիտեք, որ կարող է ներառել ոչ միայն օրինակ երկաթուղային հաղորդակցություն, այլև էներգետիկ, չգիտեմ, էլեկտրական հոսանքի, ուրեմն գծեր, գազատարներ, նավթատարներ եւ այլն, որևէ ենթակառուցվածք, այլ տնտեսական կամ տրանսպորտային։ Առաջ անցնելով նշեմ, որ վաղուց մեկնարկել են գրեթե օգոստոսի 7-ից անմիջապես հետո եւ հիմա էլ շատ ինտենսիվ ընթացքի մեջ են Հայաստանի եւ Միացյալ Նահանգների ուրեմն շփումները, բանակցությունները այս TRIPP ուղու կենսագործման համար անհրաժեշտ ընկերության հիմնադրման տեխնիկական մանրամասների ուղղությամբ եւ արդեն հետո գետնի վրա զանազան տեխնիկական լուծումների հարց կառաջանա, բայց նորից ու նորից, հարգելի գործընկերներ, ինչպիսին էլ որ լինեն այդ տեխնիկական լուծումները, ինչպիսին էլ որ լինեն գետնի վրա, չգիտեմ, պայմանները, ամբողջը լինելու է համաձայնեցված եւ ստորագրված սկզբունքների ներքո Հայաստանի Հանրապետության, ուրեմն, իրավազորության շրջանակներում։ Իհարկե, մենք երբ խոսում ենք խաղաղության ինստիտուցիոնալացում